Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Մի քանի օր առաջ մամուլը տեղեկություն տարածեց այն մասին, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում դաժան ծեծի են ենթարկվել ցմահ դատապարտյալները։ Ես չեմ կարող ասել, թե այս լուրը որքանով է համապատասխանում իրականությանը, բայց կարծում եմ, որ իրավասու մարմինները պարտավոր են նշանակել և անցկացնել ծառայողական քննություն, պարզելու նշված տեղեկության իսկությունը, հերքելու կամ հաստատելու այն, իսկ համապատասխան հիմքերի առկայության դեպքում հարուցելու քրեական հետապնդում և մեղավոր անձանց ենթարկելու քրեական պատասխանատվության։ Սա իմ համոզմունքն է։ Սակայն կուզենամ այս առիթն օգտագործել և ընդգծել, որ այս իշխանությանը չհաջողվեց այս տարիների ընթացքում ստեղծել այնպիսի դատաիրավական համակարգ, որի գործունեությունը կասկածի տեղիք չէր տա և կասկած չէր հարուցի հանրության տարբեր շրջանակներում։ Ցավոք սրտի, այս տարիների ընթացքում չստեղծվեց այնպիսի ոստիկանություն, այնպիսի դատաիրավական համակարգ, որի գործունեության արդյունքում մեր հասարակությունը կվստահեր իր ոստիկանին, կվստահեր իր զինվորականին, կվստահեր իր քրեակատարողական աշխատակցին, կվստահեր արդարադատության համակարգի ներկայացուցիչներին։ Խզվեց այդ կապը, չստեղծվեց այն վստահության հիմքի վրա հարաբերությունների այն մակարդակը, որի արդյունքում կձևավորվեր իսկապես հասարակություն, քաղաքացի, պետություն, միմյանց նկատմամբ հարգանքի ու փոխվստահության արժանի հարաբերություններ։ Սա նշանակում է մի բան. այս իշխանությունը չկարողացավ ստեղծել